Միտեղ բարի երեկո, միտեղ բարի լույս իմ սիրելի հայազգ։ Արդեն մի քանի օր է մեր սիրելի հայրենակիցների կողմից տարբեր երկրներից զանգեր եմ ստանում, ովքեր խնդրում են, որ անդրադառնամ մի քանի տականքների, ովքեր իրենց բլոգեր անվանելով, Վարդան Ղուկասյանի անունը շահարկելով, Վարդան Ղուկասյանի լսարանը իրենց մոտ տանելով, փորձում են կարծիք ձևավորել եւ ապատեգատվությունը շրջանառել հասարակության մեջ։ Արդեն իսկ համացանցում առկա ինֆորմացիան, որպես իրենց կողմից բացահայտում ներկայացնելով, փորձում են մեկնաբանել այդ ինֆորմացիան։ Իրենց անգրագիտությամբ փորձում են մեկնաբանություն տալ այդ ինֆորմացիային եւ հասարակության մեջ տարբեր կարծիքներ են ձևավորում։ Բացի դա իրենց տեսանյութի ներքևում մեկնաբանություններում եւս իրենց fake էջերով արդեն իսկ այդտեղ եւս փորձում են կարծիքներ ձևավորել եւ դրական արտահայտվել իրենց տեսանյութերի մասին։ Եվ միևնույն ժամանակ ամենակարևոր հանգամանքը, ինչի համար անդրադառնում ենք այս տականքներին, նման տականքները շահարկելով Վարդան Ղուկասյանի անունը, ներկայանալով որպես Վարդան Ղուկասյանի աջակից, վիրավորում են դատավորին։ Կրկնում եմ, շահարկում են Վարդան Ղուկասյանի անունը, այնուհետև վիրավորում են դատավորին։ Այս ամենը հատուկ նպատակ է հետապնդում, սիրելի հայրենակիցներ։ Նման տականքներին խնդրում եմ ուշադրություն մի դարձրեք եւ մի հետևեք նման տականքներին։ Եվ այն հանգամանքը, ինչը արդեն իսկ դրոշակ են դարձրել եւ ծածանում են, որ ինֆորմացիա մեր կողմից չի տրվում, մեր կողմից տրվում է իրական ինֆորմացիա, ճշմարիտ ինֆորմացիա։ Ամսի 17-ին դատավարությունը դեռ չէր ավարտվել, արդեն իսկ շրջանառվում էր լուրեր, որ Վարդան Ղուկասյանը արդեն ազատ է արձակվել։ Ամբողջ մեդիա դաշտը լցված էր ապատեգատվությամբ։ Կրկնում եմ, սա հատուկ է արվում, որ ազդեցություն ունենան դատավարության վրա։ Այս բոլոր տականքները սնվում են մի տեղից։ Նման տականքներին օգտագործում են հատուկ նպատակի համար։ Կրկնում եմ, իրենք անգրագետ են, չունեն գիտակցական կրթություն, բայց նման տականքներին փորձում են օգտագործել, որպեսզի ազդեցություն ունենան դատավարության ընթացքի վրա։ Ու որ շահարկում են այն, որ մենք ոչ մի ինֆորմացիա չենք փոխանցում, ստում են։ Մենք ամբողջովին ինֆորմացիան տրամադրում ենք մեր հայրենակիցներին, բացի դա, Միացյալ Նահանգներում գտնվող մեր հայրենակիցները կհաստատեն, որ Միացյալ Նահանգներում ամեն ինչ բաց եւ թափանցիկ է եւ հասանելի է բոլորին։ Հասկանում են, որ իրենք սնվում են, պիտի աշխատեն, պիտի ապատեգատվություն, սխալ կարծիքներ ձևավորեն հասարակության մեջ, բայց դա իրականությանը չի համապատասխանում։ Այսուհետ ցանկացած նման տականքներին անդրադարձ ենք ունենալու։ Ցանկացած ժամանակ անդրադարձ ենք ունենալու նման տականքների հայտարարություններին։ Այսպիսի տականքների արդյունքում, այդ վատ հոգեվիճակում, այդ կինը, ում չեմ ճանաչում, ես ոչ Վարդան Ղուկասյանին եմ անձնապես ճանաչում, ոչ Վարդան Ղուկասյանի մայրիկին եմ ճանաչում, բայց այս տականքների, այս քայլերի արդյունքում կինը, ով գտնվում է շատ վատ հոգեվիճակում, տեսաուղերձով հանդես եկավ։ Անգամ այդ տեսաուղերձը իրենց չսթափեցրեց։ Դուք հասկանում եք, ինչ աստիճանի տականքների։ Կրկնում եմ, այսուհետ բոլորին անհատապես անդրադառնալու եմ, հիմա անունը չեմ նշում, բայց անուններ կնշեմ, եթե հաջորդ անգամ փորձարվի այնպիսի հայտարարություններ, իրականությանը չհամապատասխանող հայտարարություններով հանդես գան, որը կխանգարի դատավարության ընթացքին, որը բացասական անդրադարձ կունենա դատավարության ընթացքին։ Վարդան Ղուկասյանը միայնակ պայքարում է մի ամբողջ պետական կառույցի դեմ, միայնակ, դավաճան պետական կառույցի դեմ։ Ոչ մեկ չի համարձակվի Վարդան Ղուկասյանի գործը շարունակի, ոչ մեկ չի համարձակվի Վարդան Ղուկասյանի նման խիզախություն դրսևորի եւ նման բացահայտումներ իրականացնի, անգամ եթե ինֆորմացիայի էր տիրապետի, ոչ մեկ չի համարձակվի, որովհետև Վարդան Ղուկասյանը իր կյանքը վտանգի տակ դնելով, որովհետև եթե Վարդան Ղուկասյանի պետական պահանջը իրականացվի եւ արտահանձնում լինի, ինչը չի լինելու, Վարդան Ղուկասյանին, Վարդան Ղուկասյանի մայրիկին սպառնում է մահ, Վարդան Ղուկասյանին սպանելու են։
ֆիզիկապես ոչնչացնելու են։ Ու մարդը լինելով հայրենասեր ազգասեր, իր կյանքը, իր լավ կյանքը, Վարդան Ղուկասյանը ամեն ինչով ապահովված է։ Իր կյանքը, իր լավ կյանքը մի կողմ դնելով պայքարում է Հայաստանի Հանրապետությունը փրկելու վրա, որովհետև Հայաստանի Հանրապետությունը այժմ օրհասական վիճակում է։ 300,000 ադրբեջանցի, եթե շրջանառվում է 300,000, արդեն իսկ թղթի վրա գրված է 300,000, ուրեմն պլյուս Ադրբեջանի քաղաքացի է գալու Հայաստանի Հանրապետություն ու իրենց բնականներով ապահովելու են։ Կրկնում եմ, ոչ քաղաքացիական անձինք, 300,000։ Այս դրա համար է այս պրոցեսները Վարդան Ղուկասյանի դեմ քաղաքական հետապնդում, քաղաքական տեռոր իրականացում, անգամ այսպիսի խամաճիկներին են օգտագործում, որպեսզի Վարդան Ղուկասյանի հասցեին արդեն իսկ բացասական կարծիքներ ձևավորեն հասարակության մեջ։ Սիրելի հայ ազգ, խնդրում եմ մի տրվեք էմոցիաներին եւ մի լսեք նման տականքներին։ Ցանկացած ինֆորմացիա ձեզ տրամադրվում է եւ դուք տեղեկացված եք։ Նման տականքները փորձում են լսարան ձևավորել եւ ճանաչում ձեռք բերեն։ Բայց անգամ իրանց ընտանիքի անդամները չեն ճանաչում, որ մնաց իրանց ճանաչում իրանք ձեռք բերեն, դա բացառվում է։ Շուտով հենց Վարդան Ղուկասյանը կանադառնա նման տականքներին։ Կրկնում եմ, Վարդան Ղուկասյանը հայրենասեր, ազգասեր մարդ է, ով իր կյանքը, իր ապագան մի կողմ դնելով պայքարում է հայրենիքի փրկության գործում։ Վարդան Ղուկասյանի հանդեպ այս պետական տեռորը իրականացնելուց հետո ինչ եղավ։ Թուրքիայից պետական միջոցներով, Հայաստանի Հանրապետության պետական միջոցներով Թուրքիայից լրագրողներ բերեցին եւ կրկին թղթեր ստորագրեցին։ Մինչ դա չէր իրականացնում այս տականքը, այս ամեն ինչը արվում է հայրենիքի վաճառքը վերջնական ավարտին հասցնելու համար։ Դուք պատկերացնում եք 300,000 ադրբեջանցի մուտք գործի Հայաստանի Հանրապետություն ինչ կլինի։ Մեր փրկությունը միայն Վարդան Ղուկասյանն է։ Հայաստանի Հանրապետությունը վտանգի մեջ է, օրհասական վիճակում է եւ մեր փրկությունը միայն Վարդան Ղուկասյանի ազատության մեջ է։ Վարդան Ղուկասյանը պետք է ազատ արձակվի, մենք պետք է համախմբվենք, մեկ բռունցք լինենք, բոլորս պետք է միասնական լինենք, մեկ կարծիք, մեկ գաղափարի շուրջ համախմբվենք։ Այս թյուրիմացությունները մենք չենք ուզում անդրադառնանք առհասարակ, բայց այս ստիպում են, այնպես են անում, որ անդրադառնանք։ Մենք պետք է մեկ գաղափարի շուրջ համախմբվենք, միասնական լինենք, հայ ազգ, իմ սիրելի հայ ազգ։ Մենք օրհասական վիճակում ենք։ Մենք օրհասական վիճակում ենք։ Վարդան Ղուկասյանը մերօրյա հերոս է։ Վարդան Ղուկասյանի կատարած աշխատանքը հերոսին վայել աշխատանք է։ Եվ Վարդան Ղուկասյանը պետք է ազատ արձակվի, եւ նա ազատ կարձակվի։ Ուղղակի նման տականքները հատուկ են անում, ամեն ինչ կրկնում եմ, հատուկ են անում։ Վարդան Ղուկասյանը ազատ է արձակվելու։ Վարդան Ղուկասյանը, կրկնում եմ, հերոս է, մերօրյա հերոս է։ Վարդան Ղուկասյանի մայրը հերոսածին մայր է։ Շնորհակալություն ձեզ տիկին, ես չեմ ճանաչում ձեզ, բայց ես իմ երախտիկի խոսքն եմ հայտնում ձեզ։ Շնորհակալ եմ նման զավակ դաստիարակելու համար։ Ցանկացած ինֆորմացիա դուք ստանալու եք մեր էջերից։